Մեկ աստծո հետ, հունվարի 20, ես և հայրս մեկ ենք, պատկերացրեք, որ դուք էլ կարող եք մեկ լինել, ողջ տիեզերքի տիրակալի հետ։ Կարող է արդյոք մարդու երևակայությունը սրանից ավելի անհասանելի բարձրության հասնել, եթե կամենում եք իրագործված տեսնել ձեր առանձնաշնորը, հերիք է, որ մտածեք այդ մասին, և ձեր մտածումը անմիջապես իրականության պատկեր կստանա։ Ես ասել եմ. Ձեր սերը կապեք ոչ թե երկրավոր բաների հետ, այլ երկնավոր բաների։ Նյութականի մասին մտածել ու խորհել, երբ սկսել ես ապրել իմ ներկայության մեջ, նշանակում է նյութականը իրականացնել։ Նույն օրենքը գործում է նաև հոգևոր իրականության մեջ։ Հետևաբար պետք է շատ զգուշ լինես, մտածես ու ցանկաս այնպիսի բաներ, որոնք ըստ ամենայնի օգնեն և ոչ թե արգելք լինեն քո հոգևոր աճին։ Մտածիր սիրո մասին, և սերը կշրջապատի քեզ ու բոլոր նրանց, ում մասին որ մտածում ես։ Չար ու աննպաստ մտածումներ ունեցիր, և չարությունը կշրջապատի քեզ ու բոլոր նրանց, ում մասին որ մտածում ես։ Ֆիզիկական իրականությունը խորհրդանշում է իմացական ու հոգևոր վիճակները։